երկուսը բուշկերած մալի հայացքով կանգնել նայում էին։ Պարոն, լսի դու ինձ ձեր չառնես, գոնես անդաստիրակների դաստիրակի։ Իսկ հիմա իմ հերթն է խոսելու տիկին Մանուշակ, ամեն ինչ արդեն պարզ է, իմ երեխան ծեծել է ձեր երեխային, շնորհակալ եմ, որ տեղյակ պահեցիք, ես անպայման կզբաղվեմ այս հարցով, բայց ես երբևէ որևէ մեկին թույլ չեմ տա իմ երեխաներին անվանել անդաստիարակ, մանավանդ ձեր նման անկիրթ ու անշնորհ մի կնոջ, ով նույնիսկ տարական կուլտուրա չունի մարդուն լսելու, հասկացաք այդ տիկին, զանգուլակ։ Նրանք դեռ երեխաներ են, այսօր կկրվեն, վաղը կհաշտվեն, իսկ դուք հիմա գնացեք այստեղից ու աշխատեք հեռու մնալ իմ երեխաներից, այլապես հաջորդ անգամ ձեր տղայի կարգավիճակում կհայտնվեք դուք։ Դե հիմա լսի, թե ես քեզ ինչ եմ ասում, ես ես գյուղում, ես գյուղում խճում հատ հրացանս բեր։